հրատապ ուղիղ եթերում անդրադարձել էիք արդեն, գնահատականներ էիք հնչեցրել եւ նշել, որ սա քաղաքական հետապնդում է։ Այս պահին հարցաքննություններն ավարտվել են եւ կալանավորման միջնորդություններ կան, մինչեւ ուր են հասնելու իշխանությունները։ Ակնհայտ է, որ այն ինչ որ կատարվում է մեր երկրում, որևէ աղերս չունի ժողովրդավարության հետ։ Վաղուց է, վաղուց է։ Ամեն անգամ արթնանում ենք եւ հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ավտորիտարիզմը իր համար նոր թիրախներ է ընտրում։ Այս անգամ տղաներն էին, Վազգենն ու Նարեկը։ Երեկ գիշեր իրենց հրաժեշտ են տվել իրենց գրասենյակում, վերջի հյուրն էի, եւ կեսկատակ դա ենք խոսում, որ վերջապես, այսպես ասած, հյուրընկալվեցի, ու սա վերջինը չլինի, ու առավոտյան արթնացանք այս ահազանգով։ Քաղաքական հետապնդում ակնհայտ է։ Բոլոր այն երկերեսանի կեղծ բարեպաշտ մարդիկ, ովքեր կմտածեն, որ հայհոյանքի հետ կապված, այսպես ասած, հետապնդում է հարուցված, թող այդ իրենց բարոյագիտական ճառերը կոլոլեն եւ համապատասխան ուղղությամբ օգտագործեն, մասնավորապես իշխանական ճամբարից անընդմեջ հնչող հայհոյախառը խոսույթի նկատմամբ, առնանդամը վեհափառին ցույց տալու ցանկություն ունեցող Նիկոլ Փաշինյանի նկատմամբ եւ բազմաթիվ այլ իրական եւ ֆեյք ԿՊ-յան մերձ շրջանակներին, որոնք իրոք հայհոյանքը բերել են Հայաստանի քաղաքական առօրյայի մաս են դարձրել։ Ակնհայտ է, որ այս միջադեպը, այս դրվագը սա բերել է, կներեք արտահայտության, այս համար մարդը, ում մորած ինքնասիրությունը եւ չեղած բարի համբավը, այսպես ասած, խոցված են համարվում, ֆանտոմային ցավեր է երևի։ Ակնհայտ է, որ սիրենք այս լրատվական ոճը, չսիրենք, հավանենք, չհավանենք, հյուրընկալվենք թե ոչ, Նարեկը եւ Վազգենը Հայաստանի ընդդիմադիր քաղաքական, քարոզչական, լրատվական դաշտի ընդգծված դերակատարներ էին։ Եւ այն փաստը, որ դա տեղի է ունենում Սերժ Սարգսյանի ռեզոնանսային մեգա հարցազրույցից հետո, միայն ընդգծում է դրա քաղաքական բաղադրիչը։ Պարոն Աշոտյան, հենց դա է խնդիրը, գիտենք, որ ինչ հիմքով է այս գործընթացը գնում, Ալեն Սիմոնյանն է ներկայացրել իրեն հայհոյելու հիմքով։ Հիմա բայց այստեղ զուգահեռները ոնց է ստացվում, որ գիտենք նույն Ալեն Սիմոնյանը նշում է, որ քաղաքացու վրա թքեց։ Նիկոլ Փաշինյան, կարելի է ասել եկեղեցին չուլան, հոգևորականներին գործակալներ, հա, մանկապիղծներ։ Այս դեպքում իրավապահները այդպես արագ չեն արձագանքում, հետևից չեն գնում, բայց Ակնհայտ է, չէ՞, որովհետև իրավապահ կոչված համակարգը Նիկոլ Փաշինյանի կամակատարն է։ Իրենք խաղի կանոն են փորձում երկրում թելադրել, որի նպատակը իրականում, այո, վախի մթնոլորտ սերմանելն է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական ոհմակը քաղաքագիտական առումով սադոմազոխիստներ են։ Մեր երկրից դուրս սիրում են մազոխիզմը, երկրի ներսում սադիզմը, որովհետև փոխանակ հակառակը անեն, ես հələ մի տեղ կհասկանայի, կասեի, երկրի շահն են առաջ բրդում, դրսում ավելի, այսպես ասած, թասիբով են, ավելի պինդ են, ավելի բարոյական են եւ այլն։ Այն ինչ արտերկրում, արտերկրի տարբեր հարթակներում նսեմացվելու կոմպլեքսները փորձում են մաքրել երկրի ներսում քաղաքական ընդդիմախոսներին հետապնդելով։ Այստեղ երկրորդ կարծիք լինել պարզապես չի կարող, նորից կրկնեմ։ Մնացած ամեն ինչը կեղծ է, մնացած ամեն ինչը սատանեություն է, քաղաքական հետապնդումից զատ այս ամենում տեսնել որևէ այլ պրոցես նշանակում է լինել Նիկոլի երկրպագու եւ լինել Նիկոլ բառի ամենավատ իմաստով։ Ձեր մատնանշած օրինակները, իմ նախապես բերված օրինակները հենց դրա մասին են վկայում։ Եվ վերջինը, տեխնիկան խեն տարե, ինչ հայհոյանք է մնացել լույսերի արանքում, պետք է առգրավեն, թե կամերայի մեջ հայհոյանքների խցանում կա, պետք է մաքրեն, որպես իրեղենապ։ Խեն տարե տեխնիկան, պարզ է, չէ, որ տեխնիկան տարել են կանխելու համար անտիֆեյքի գործունեությունը ոչ միայն Նարեկի եւ Վազգենի պրոյեկտի, այլ նաև մնացած բոլոր պրոյեկտների։ Իսկ մասկի շոուն ում համար էր։ Մասկի շոուն Նիկոլ Փաշինյանի համար է։ Նիկոլ Փաշինյանը, ասացի ձեզ, տես ինչ-որ անհասկանալի ժանրի սիրահար է տեսանյութերի, չգիտեմ, մի օր որ իր կոմպյուտերը առգրավեն, երբ որ պատե պահը գա եւ վերջապես արդարությունը վերականգնվի մեր երկրում, հետաքրքիր կլինի տեսնել, թե այնտեղից ինչ պարունակության նյութեր են դուրս գալու, հա։ Եվ պարոն Աշոտյան, հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, որովհետև այս գործընթացը կարծեք այսպես վերջ չունի։ Հանգուցալուծումը մի հատ է։ Եթե մենք չենք կարողանում փոխել Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը այս փուլում, առնվազն քաղաքական բանտարկյալների, Հայաստանում ժողովրդավարական հետընթացի դեմ պայքարը պետք է լինի թիվ 1 օրակարգային հարցը։ Եթե դրսից աջակցություն կա Փաշինյանի իշխանությանը, դրսի աջակցությունը կարող է լինել անվերջ, բայց կարող է նաև լինել տատանվող։ Դրսի աջակցությունը կարևոր է քաղաքական գործընթացների համար, բնականաբար, եւ բայց ներսի պարագայում մեր ՀՀ քաղաքացիների իրավունքների ոտնահարումը, խայտառակ ժողովրդավարության խայտառակ հետընթացը այլևս միջազգային ատյանների գործը չէ, որովհետեւ իրենց համար ակնհայտ է, որ դա քաղաքական գործիք էր ընդամենը։ Ժողովրդավարությունը քաղաքական գործիք էր արևմտյան եվրոպական կառույցների համար Հայաստանի կամ որևէ այլ երկրի ներսում լոլոներ կարդալու, որտեղ որ դա իրանց պետք չի, ժողովրդավարությունը, չզարմանաք, որ Նիկոլ Փաշինյանը, ենթադրենք, այս թազը Սվիտալսկու անունը ինչ էր, Մարագոս, հա, Մարագոսին գնա, խոսքի ասի, որ պարզել է, որ Նարեկ Սամսոնյանը կամ Վազգեն Սաղաթելյանը բան են, Լենինի դամբարանից մի կտոր էին պոկել եւ բանի ռուս հեղափոխության կամ ռուսական կայսրության գաղտնի երկրպագողների սեկտաներից էին, քաղաքական մալականներ էին, ենթադրենք, եւ այլն։ Ակնհայտ է, չէ, որ ամեն ինչ ինչ ինքը անում է երկրի ներսում, դրսում ծախելու է որպես կանխեցի Կրեմլի զագովը, զավեշտը եւ խնդալու, հա, տենց պարզապես խնդալու։ Ուզում եմ տեսնեմ մի հատ Կրեմլի ագենտ, էլի։ Նույն Կրեմլի ունի հենց Նիկոլ Փաշինյանը։ Եվ դա բացահայտ քաղաքական եւ քաղաքագիտական աղաղակող, այսպես ասած, երևույթ է, որը բացատրության եւ հետաքննության կարիք ունի։ Այն ինչ որ հիմա անում են այստեղ իրանք, տղաներ, հետաքննության կարիք ունի։ Այն ինչ որ հիմա անում են այստեղ իրանք, տղաները ներսում, մյուս տղաները բանտերում, աղջիկ կան նստած, դա երկրի վրա խարան է, խարան պարզապես։ Իրավապաշտպան կառույցները, պարոն Աշոտյան, իրեն Իրավապաշտպան կառույցները մեր օրոք, այսպես ասած, գործած իրավապաշտպան գործիքներ էին։ Այսինքն գործիքներ էին քաղաքականության վրա ազդելու, որոնք քողարկվել են իրավապաշտպանության դիմակի տակ։ Այսօր միանշանակ, միանշանակ աշխարհաքաղաքական շահերի հետապնդման համար գործիքներ։ Ես փառք եմ տալիս ու պատիվ բոլոր այն եզակի, եզակի իրավապաշտպաններին, որոնք իրավապաշտպան էին եւ մեր իշխանության օրոք եւ հիմա։ Հիմա ձեռքիս վրա կարող եմ թվարկել, մի քանի հոգի են, ու ի դեպ որպես կանոն կանայք։ Պարոն Աշոտյան, Մեջները տղա չկա։ Ի պատասխան Ալեն Սիմոնյանի տղաները հնչեցրել են իրենց պատասխանը։ Եվ որակումներն այն են, որ սա վիրավորանք է, որը ապա քրեականացված է։ Դուք մի քիչ ուշ միացաք, ես հենց այդ դրվագն շեշտում, չէ, խնդիր չկա, ասեմ։ Ձեր կարծիքով այս դեպքում, եթե իրավական, ինչ պետք է անեին իրավապահները, երբ նման բողոք ստանային իսկապես, եթե ճնշումներ, ինչպես նշվում է, որ ճնշումներ են գործադրվում իրավապահների կողմից, եթե գործեին անկախ, ինչ պետք է անեին այս դեպքում, եթե բողոք ստանային։ Տեսեք, ես իրավաբան չեմ, հա, բայց կա օրենքի տարրական իմացություն եւ քաղաքական ու հասարակական տրամաբանություն այս ամեն ինչում։ Առնվազն պետք է լիներ, այսպես ասած։ Եթե բողոքը ստացել են, պետք է գործ հարուցեին, ծանուցեին համապատասխան կարգով, հրավիրեին հարցաքննության, սովորական գործընթաց։ Այսինքն դուք շեշտեցիք շատ կարևոր հանգամանք։ Այդ մարդու անունը չեմ ուզում, այդ մարդուն էլ կներեք այդ մարդ բառը օգտագործելու համար։ Այո, սա սադրանք էր։ Եթե առաջ սադրելու համար օգտագործվում էին տարբեր կամ մանր ավելի կալիբրի համակիրներ, հիմա սադրանքի, այսպես ասած, մաղձը հասել է այն աստիճանի, որ սադրում է երկրի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը։ Իրանք արդեն միևնույն, այսպես ասած, բանի մեջ են, ճակատագրով, այսօր ճակատագրով են շաղկապված, վաղը վստահ եմ կանդալներով են միասին շաղկապված լինելու իշխանափոխությունից հետո։ Այդ մարդը երևի անձնական հավատարմություն ունի տալու, ուզում է նորից մնա բարձրաստիճան պաշտոնյա, չգիտեմ, երևի այն խայտառակ գործը, որ իր բարեկամուհուն նստացրել են, հետքա թողել իր վրա եւ այլ, չգիտեմ։ Անշնորհակալ գործ է, իրանով պետք է զբաղվեն կամ հոգեբուժները, կամ իրավապահ մարմինները մի գեղեցիկ օր, դա իմ վերլուծության քաղաքականությունից եւ մարդկային բարոյականությունից անդին է գտնվում այդ կներեք արտահայտությանս համար մարդը եւ իր գործունեությունը։ Պարոն Աշոտյան, ներողություն, դուք նշում եք, հա, շատ եք ընդդիմադիրներից նման հայտարարություններ լսում, որ այսպես իշխանափոխությունից հետո իրենք բանտում են հայտնվելու, կալանավորվելու, բայց մենք մինչ օրս տեսնում ենք, որ միայն իրենց այսպես հերթով, ում որ վտանգ են զգում, ում անձից կամ կառույցից որ վտանգ են զգում։ Եք զարմանում, Հայաստանում բռնատիրություն է, զարգանում։ Այո, Հայաստանում բռնատիրություն է, մի զարմացեք։ Բռնատիրությունը ոնց է լինում, տարեգրժիչը։ Բռնատիրությունը ոնց է լինում։ Պոզով, կոչով, չէ, 21-րդ դարի բռնատիրությունը։ Այս, այսպես ասած, սպին դիկտատոր է ինքը, մանիպուլյացիոն, վարչական ռեսուրսները չարաշահող, իրավապահ համակարգը կամակատարի վերածած Էրդողանն է իրակում հասկանում եք։ Նիկոլի եւ Էրդողանի ձեռագիրը ներքաղաքական ոչինչով չի տարբերվում։ Ոչնչով, տեսեք, երեկ հայտնի դարձավ, երեկ թե երեկ չէ առաջ օրը, Ստամբուլի ընդդիմադիր քաղաքապետին 2800 քանի տարի բան է ներկայում։ Այս նույն շարքից է։ Ինքը նույն շարքից է։ Պարոն Աշոտյան, նայեք, այս օրերին ակտիվ իշխանության տարբեր ներկայացուցիչներ, բարձրաստիճան պաշտոնյաներ հանդիպում են Հայաստանում դիվանագիտական ներկայացուցիչների հետ։ Աղքներ հանդիպել, արդարադատության ինչ-որ նախարարներ հանդիպել, առաջին հանդիպումը կարծեք հենց Փաշինյանի հետ էր եղել։ Ըստ ձեզ ինչ է քննարկվում այս ընթացքում՝ տարածաշրջանային հարցեր, ներքաղաքական հարցեր, մոտավորապես պատկերացում ունեք ինչով է առաջացել անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի գեոպոլիտիկ հովանավորների մոտ կա անհանգստություն Նիկոլի ներքաղաքական ճակատագրի հետ կապված։ Ակնհայտ է եւ իրենք շատ լավ գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը չունի հայ հասարակության աջակցությունը եւ հավանությունը, գիտեն, որ վարկանիշը թույլ չի տալիս հավակնելու արդար, ազատ, թափանցիկ գործընթացներով վերընտրվելուն, գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը իր բոլոր տված խոստումները, որ իրականացրել է իր այս խայտառակ արտաքին քաղաքականության շրջանակներում, կարող է եւ չհասցնել կատարածել նույն համաժողովրդական ընդվզման, իմպիչմենտի կամ եթե ընտրություններին հասնի, ընտրությունների ձևով։ Նա Իմպիչմենտի գործընթացով տեղի չի շարժվում։ Իսկ տեղի շարժվելը ո՞նց է լինում, եթե գործընթացից չվախենային Դավիթ Համբարձումյանի նման խայտառակ ձևի չի պետք է կալանավորեին։ Ինչի համար է։ Ուրեմն Դավիթի քեյսը տարբերվում է մյուս քաղբանտարկյալների, մասնավորապես ընդդիմադիր համայնքապետերի քեյսից, այսինքն նույն Գյումրու քաղաքապետի դեպքից, եթե այնտեղ նախադատական կալանք է, այստեղ արդեն, այսպես ասած, դատական վճիռ, որի գոյությունը ինքնին Նիկոլ Փաշինյանի վախերի արտահայտումն է։ Դուք ինչ եք կարծում, եվրոպական դեսպանները ինչով են մտահոգված ժողովրդավարության հետընթացով։ Բացարձակ իրանց վեճը չի։ Իրանք իրանց Եվրոպական միությունում պրոբլեմ ունեն։ Եվրոպական հանձնաժողովի ղեկավարը տիկին Ուրսուլա վան դեր Լեյենը եկել է նախաձեռնությամբ, որով ուզում է իր տակ աշխատող հետախուզական կառույց ստեղծի։ Ավտորիտարիզմի բուրգը անգամ Եվրոպական միությունում են փորձում կառուցել եվրոպական չինովնիկները։ Այս ես ձեզ օրինակ եմ բերում, այսինքն երբեք Եվրոպական միությունում այդքան ավտորիտար կառավարում չի եղել, այդքան մեխանիզմների աղավաղում չի եղել փոխզսպումների, այդքան ներքին քաղաքական ճնշումներ չեն եղել հակառակորդների վրա, ոնց որ այսօր է։ Իրանք իրանց մոտ անում են նույնը։ Պարզապես Նիկոլը այստեղ մենք կատարյալ ժողովրդավարություն երբեք չենք եղել, մեր աչքին ավելի շատ է զռում, ինչ որ այստեղ կատարվում է։ Եվ սա տղաներին լռեցնելու փորձ է, եւ տղաներին լռեցնելով ձեզ բոլորիդ վախեցնելու փորձ է։ Պարոն Աշոտյան, քանի որ դուք լավ ծանոթ եք, հա, այսպես բանակցային գործընթացին, Նիկոլ Փաշինյանը խոստացել է, որ թղթերը հրապարակելու նամակ եւ բանակցային գործընթաց։ Ես երեկ տղաների ուղիղ եթերում մանրամասն խնդրում եմ, խնդրում եմ նոր քրեական գործերի հիմք դառնա այս նրա հրապարակած թղթերը։ Իր հրապարակած թղթերը իր դեմ քրեական գործ են դառնալու միանշանակ։ Պետական դավաճանության հոդվածով իշխանափոխությունից հետո ամբողջ այդ բանակցային փաթեթը, Պետոյին 20 թվականի սեպտեմբերի 20 քանիսին տված ու այդպես էլ չհեռարձակած հարցազրույցը, դրանք բոլորը քրեական գործի կարևոր իրեղեն ապացույցներ են լինելու, կասկած չունեմ դրանում։ Իրենք, այո, Սերժ Սարգսյանի հարցազրույցից վառված էին, մուռը հանել են այս պարագայում, նաև այդ հարցազրույցը կազմակերպած, վարած մի քիչ էլ անբռնազբօսիկ ոճով վարող տղաներից։ Նորից կրկնեմ, այս թեման քֆուրի մասին չի։ Եթե քֆուրի մասին է, ԿՊ-ի կեսը պիտի նստեր, ԿՊ-ի ֆեյք քշողների կեսը պիտի դատվեր արդեն։ Որովհետև քֆուրը իրենք են բերել մշակույթ, իրենք են ազգային ժողովի ամբիոնից ընտրարշավներում կներեք բառիս համար շինելու եւ մնացած տեսակի շատ միանշանակ գործողություններ ենթադրող բաների կողմնակիցները, կրողները, մնացած ամեն ինչը թատրոն է, զավեշտալի թատրոն, ամոթ բոլոր այն մարդկանց, ովքեր այս ամեն ինչի մեջ են, եւ ես վստահ եմ, որ ոչ միայն տղաները չեն կոտրվելու, այլ նաեւ ընդդիմադիր դաշտի ազատ մտածող մարդկանց են հոծ բանակը, որ ձևավորվել է մեր երկրում անկախ քաղաքական հայացքներից, նույնպես չի կոտրվելու։ Ինչքան Նիկոլ Փաշինյանը ճնշում է, փորձում է բաները գայկեքը ձգել, այսպես ասած, այնքան շուտ է այս կաթսան պայթելու։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Ու ցավոք սրտի պայթյունը կարա լինի շատ վտանգավոր, եւ ես ոչ թե պայթյունի, այլ սահմանադրական մեխանիզմների կիրառմամբ Նիկոլ Փաշինյանի հեռացման կողմնակից եմ։ Տվյալ պարագայում այդ մեխանիզմները շատ չեն եւ կարծում եմ այլ առիթով դրանց մասին կխոսեմ։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Շնորհակալություն։